Երբ որ գումարի ծավալը բան բան ասեմ մեծանում է, ասեք 75%-ի դեպքում, եթե ընդունենք 100 միլիոնի մասին, մենք 75 դատախազությունը կարող բանակցել 75%-ից ավելի գումար թողնելու իրան հաշվության համաձայնությունը կնքելիս, հա։ Ասածս այն է, որ նաև վերին շեմ սահմանենք, այսինքն ոչ ավելի, պայմանական ասեմ, այդ իր կողմի այդ հաշվության համաձայնության արդյունքում թողող գումարի չափը չպետք է գերազանցի, պայմանական ասեմ, ընդունենք 100 միլիոնի կամ 50 միլիոնի, ինչ որ X թիվ վերցրեք, եւ այդ թիվից ավել չլինի, այսինքն 75%-ը լինի տոկոսը նվազագույն շեմ, բայց առավելագույն շեմ է սահմանենք, որ շեմի մեջ, որտեղ գումարը կարող է մեծանա, պայմանական ասեմ, ընդունենք 100 միլիոնի դեպքում 25%-ը, որ կարող է թողել արդեն 25 միլիոնը, բայց 1 միլիարդի դեպքում ավելի մեծ, այսինքն առավելագույն շեմ է նախատեսել։ Սա մի հատ հարցադրում է։ Ես ճիշտ ասած, այս նախագծի մեջ հիմա չեմ կամ այդ բանը բարխիշ ձեռբերողի մասը գտնեմ, այնտեղ որոշակի բառի հետ է կապված խնդիրը, որ բարձրացնում ենք, որ առաջի հարցը 19 հոդվածն է, 23-ն է բարխիշ ձեռբերող։ Հա, չի ասեմ, ինձ թվում արդեն անգիր են կարել այս հոդվածները, էլի։ Մեկ է բարեխիշ ձեռբերողի մեջ են որոշակի բառը մնացել, թե չէ, մենակ եթե պարզաբանեք որոշակի բառը, այնտեղ գրված էր, որ բարեխիշ ձեռբերողի, թե որոշակի այնտեղ բառ կար, որ որոշակի կարող է ենթադրել, որ ինքը կիմանար այդ որոշակի բառ կար նախորդ տեքստում։ Այսինքն բարեխիշ ձեռբերողի սահմանումը մի հատ նայենք, ողջամտորեն։ Ողջամտորեն, գրեք որոշակի մասը, ողջամտորեն այդ բառը։ Այս ողջամտորենի մեկնաբանությունն է ուզում իմանալ, որն է, այսինքն բարեխիշ ձեռբերողը, որը գիտեր կամ ողջամտորեն կարող է իմանալիս ողջամտորեն բառի մեկնաբանության հարցներ։ Մեկ էլ մի հարց ունեի, որը կապված էր գրավոր ապացուցներ, եթե ընդունենք, ես ֆիզիկական անձ եմ, պաշտոնատարած չեմ, ֆիզիկական անձ եմ, եւ այդ ապացուցը օբյեկտիվ պատճառներով չեմ կամ ձերբերեմ, որտեղ անցելա ընդունենք 5 տարի ժամկետ, չեմ կամ ձերբերեմ։ Այս դեպքում ով է ում վրա է բացասական հետևանքները, ին վրա, թե պետության վրա ունեմ։ Այս երեք հարցն է դերևս։ Շնորհակալություն, պարոն Բաղդասարյան, հաշտության համաձայնությունից սկսենք։ Ձեր առաջարկը իմ համար միշտ կարելի է եղել, հասկացել եմ հետևում կանգնած պատճառաբանությունը։ Դուք ասում եք, այո, 75-ը ողջամիտավոր սահմանենք, բայց եթե գումարը բարձրանում է, չգիտեմ, պայմանական 100 միլիոնից ավել, այսինքն շատ ավելի մեծ գույքի մասն ենք խոսում, 75-ն էլ համամասնորեն բարձրանա, որպեսզի մեծ չափի ապօրինից ակում ունեցող գույքը պետությունը չտուժի տնտեսական շրջանը։ Եթե կարելի է մի հատ պարզաբանեմ, էլի կնենք շատ ներողություն, ոչ թե 75%-ի շեմը բարձրացնենք, այլ նախատեսենք, որ X գումարից այդ փոխհատուցումը ավել չլինի, ընդունենք 100 միլիոնից ավել չլինի, ոչ թե 75%-ը բարձրացնենք։ Այսինքն ոչ թե գնանք այն տարբերակով գումարի աճման դեպքում նաև տոկոսն ավելանում, այլ ասենք 100 միլիոնից ավել այդ փոխհատուցումը չի կարելի, իշխան են բարձրացնում, 75%, բայց ոչ ավել, քան պայմանական ընդունենք 100 միլիոնը, պայմանական թիվը մասին։ Այսինքն ես ճիշտ հասկացա, կարող է լինի 1 միլիարդ, բայց ոչ ավելի, քան այս գումարը, այսինքն ինքը առավելագույն շեմ են նախատեսենք, 75%-ը պահպանվում է միշտ, բայց ոչ ավել այս գումարը, հա, տրամաբանորեն շեմը բարձրանում է, բայց այս ձևակերպումով, բայց ոչ ավել, քան այդ գումարը, նշանակման կարա ահռելի մեծ գումարի մասին խոս լինի, հա, ասենք, չգիտեմ, դրա 2%-ը կազմի, ասենք դրա 2%-ը կա օրինակի համար, հա, դե այդ առաջարկի մասով, եթե դա է, ապա միանշանակ մեր համար ընդունելի չի, բացատրեմ ինչի, որովհետև այդ տրամաբանություն չի լինի, այսինքն մենք ինչ ենք ասում, նախ գաղափար ասեմ հաշտության համաձայնության, մենք ասում ենք պետությունը պետք է ծախսի մեծ ռեսուրս, պետք է փորձակնություններ նշանակի, պետք է ուսումնասիրություն իրականացնի, պետք է քաղայս ներկայացնի, դատանում հայցը պաշտպանի, պետք է այդ ամբողջ պրոցեսը իրականացնի, եւ մենք առաջարկում ենք ստերության հաշտության տարբերակ, երբ որ ասում ենք պետությունը չի ծախսում ռեսուրսը, դու ուսումնասիրության ավարտին, արի բացահայտի քո ամբողջ գույքը, եւ 75%-ը զիջելով պետությանը, հնարավորություն ենք տալի 25%-ից, այսինքն 25%-ից օգտվել, որպեսզի այդ ռեսուրսները չծախսվեն եւ այլն։ Սա նաեւ միջազգային փորձից է բխում, ու անկախ գումարի չափից, եթե գումարի չափն էլ մեծ կլինի,
ավելի մեծ ռեսուրսներ է պահանջելու ենթադրաբար։ Ներողություն, հետևաբար այդ դեպքում ևս մենք ընդունելի ենք համարում 75%-ի այն նվազագույն շեմնա, որ դրանից ենկոմ պետությունը չի կարազիչի ապրոնի ծակում ունեցող գույքի շրջանառությունը։ Սա մեկ, ինչ վերաբերում ձեր առաջարկին, որպեսզի սահմանենք վերին սահմանաչափ, ասենք 75%, բայց ոչ ավել, քան օրինակ 100 միլիոն դրամ, դա միանշանակ ընդունելի չի, որովհետև պետությունը չի կարող, դա համաչափ չի լինի եւ հղի կլինի շատ լուրջ հետևանքներով, չի կարող 5 միլիարդ դոլար, չգիտեմ, գույքը զիջի 100 միլիոն դրամով։ Այդպես չի կարող լինել եւ ցանկացած այլ գումարով, որն էլ դուք դնեք չափանիշ կամ համամասնորեն սահմանեք, ասեք, եթե ապօրինի ծակում ունեցող գույքը 1 միլիարդ է, ապա առավելագույնը սա է, եթե դա անիմաստ է դառնում, որտեղ այդ դեպքում արդեն մենք սահմանել ենք դա 75%-ն է, այսինքն այդ առաջարկը ընդունելի չի, եթե ճիշտ հասկացա։ Ինչ վերաբերում է բարեխիղճ ձեռբերողին, բոլոր այդ թվում մեր օրենսդրության մեջ, որտեղ որ բարեխիղճ ձեռբերողի հասկացություն կա, օգտվում է օգտագործվա ողջամտորեն բառը, այսինքն չի իմացեք, կամ ողջամտորեն, այսինքն բոլոր փաստերի հաշվի առնելով, տվյալ գործով, հնարավոր չի գալ եզրահանգման, որ այդ մարդը ողջամտորեն կարող էր իմանալ։ Դրա մասին դրա համար ընդհանուր տերմինը հայտնի թե Հայաստանի իրավական համակարգում, թե արտասահմանյան իրավական համակարգում, այդտեղ խնդիր չենք տեսնում, եւ ձեր մյուս հարցը, որ բարձացեցիք, 22 հոդվածում է, որ ասցիք, եթե չի պահպանվի փաստաթղթերը, ընդունենք, ես ֆիզիկականից եմ, 22 հոդվածի 4-րդ մասը նշում է, որ այն դեպքերում, երբ փաստերը օրենքի կամ նորմատիվ իրավական ակտերի համաձայն պետք է հաստատվեն միայն որոշակի ապացույցներով, անձը չի կրում իր կողմից ապացուցման ենթակա փաստը վիճելի մնալու բացասական հետևանքները, եթե ապացուցում է, որ ապացույցը տվյալ ապացույցը ոչնչացվել է կամ կորել է ոչ իր մեղքով։ Ոչնչացել է, ոչ կորել է, ուղղակի ես չեմ կան ձերբերեմ, որտեղ ժամկետ անցել է, եթե դուք ապացուցում եք, որ դա հնարավոր չի ներկայացնել, այսինքն այլի նորմալ քաղաքացիական դատավարության կանոններով, այո, դրա բացասական հետևանքը պետությունն է կրում, ոչ թե դուք, եթե օրենքով կամ նորմատիվ իրավական ակտով նման տեսակի գործարքները օրինակ պետք է հաստատվեն պայմանական, օրինակ միայն գրավոր փաստաթղթով, եթե գրավոր փաստաթուղթը չի պահպանվել, ու դուք ապացուցում եք, որ դա չի պահպանվել, դա գնահատվում է հոգուտ, բնականաբար պատասխանողին։